Hanın hoş, ye vurt vo, ye vok vuyse po. Amen. Ես մեծ պահքն ենց է կարուցված, որ իշկան էլ ուզում ես ուշադիրը նես, հաճախ շատ կարևոր բաներ աչքիցըդ ուշադրությունիցըդ վերիպում են։ Ես այսօր մի օրինակ եմ ուզում ձեզ բերեմ։ Ուրեմն վաղվանից եկեղեցին գրեթե ամեն օր կարդում է մեր բանով առաքելական եկեղեցու թվով 103 սաղմոսը, այնքան հետաքրքիր է։ Ես չէի նկատել, որ դա այնքան կարևոր մի սաղմոս է, որ եկեղեցին իր որ չի գրում թե ինչ են կարդում, այդտեղել է գրել։ Այդ սաղմոսում ասում է, թե Աստված մեզ ինչով է կերակրում։ Երեք հիմնական կերակուր է տալի Աստված ամեն քրիստոնյայի։ Նա անասունների համար խոտ է աճեցնում, մարդու ծառայության համար բույս, որպեսզի կերակուր հանի երկրից։ Նա գինի է տալիս, որ ուրախացնում է մարդու սիրտը, յուղ, որ նրա երեսը փայլեցնի, և հաց, որ զորացնի մարդու սիրտը։ Այդ հետաքրքիր բան է։ Աստված մեզ համար հոգս է անում, և մեզ բաներ է տալի, որպեսզի մեզ կերակրի, պահի, պահպանի և զորացնի, կարողանանք այդ աստվածային ներգործության զորությունով ապրել, քայլել և ընթանալ։ Երեք հիմնական կերակուրը Աստված մեզ տալիս, առաջինը յուղը տալիս, այսօր կարդում եմ ես յուղի կամ Սուրբ Հոգու մասին, միշտ հիշում եմ 1981 թիվը, այս վեապարը մեզ ընդունում է շատ հետաքրքիր զրույցներ ենք ունենում, ասեց մի օր ասեց Համլետ, տղաս ձեր մոտ ջահելներ կան, ասի ահագին են էլի, ասի վիապար, կլնի, որ շատ համարցակ բաներ էի, ասեմ հետո եմ մտացել, որ համարցակ է, այդ պահին չէի մտացել, ասի շատ են էլի ուզում ձեր հետ հանդիպեն, կլնի, որ գանք մի հետ, հա ասեց, բայց աշխատեք 50 հոգուց ավել չգաք, 50-ը են բախտ ինչ էր, որ հավաքվին գնացինք, 81 թիվներ, վերջը, տես շատ լավ անցավ, նկարվեցինք, նկարն ունենք և այլն, անցան, որոշ ժամանակ անցավ, այս վիապար, այս նկարը դրել էր իր գրասեղանի վրա, և մի հետաքրքիր բան ասեց, որ մենք հեշ չէինք կարող մտածել, ասեց, որ այդ նկարին նայում են ոնց որ բոլորիդ, երեսները Սուրբ Հոգիով, Սուրբ Հոգու լույսը կա, մեռոնով փայլում է։ Ամեն մարդ չի կարա տենց բան տեսնի մարդու երեսին նայելուց, բայց ինքը տեսել էր։ Շատ հետաքրքիր է։ Օրինակ ես այս հաղորդության մասին շատ եմ մտածում։ Միշտ էլ մտածել եմ, հիմա էլ եմ մտածում։ Գիտեք եկող շապատը կոչվում ավակ շապատ, ծաղկազարդին բացվեց վարակույրը, եկեղեցին ասում, ասրանք կարող է թերանան հավատքի մեջ, եկեք հաղորդություն տանք թող մի քիչ զորանան, զորանան և կարանան ընթացքը ավակ շապատն էլ հարատևեն։ Շատ կարևոր մի հատ այստեղ դեպք կա։ Մարդիկ, ովքեր համոզված չեն, որ իրանց մեջ Սուրբ Հոգի Աստվածն է բնակվում, հաղորդությունը շատ քիչ կարա նրանց օգնի։ Մի հատ էլ ասեմ, մարդիկ, ովքեր չեն վստահում Աստծո խոսքին,
որ նրանք Սուրբ Հոգիով կնքված են, պեչատված են, Սուրբ Հոգին նրանց մեջ է բնակվում, նրանց սրտերի մեջ, եւ այս Սուրբ Հոգին է, որ մեզ Աստծուն ասում է, Աստված մեր հայրն է, բոլորս իրար հետ ասենք հայր։ Նրանց ինչ պետք է օգնի այդ հաղորդությունը։ Շատ քիչ կարող օգնի։ Ուրեմն յուղը կամ Սուրբ Հոգին, որ մենք ստանում ենք որպես Աստծո զորության մի մեծ նմուշ, մեզ մի քիչ ուրիշ տեղ է տանում։ Եվ Աստված մեզ երեք հիմնարար կերակուր է տալի, որով մենք կարող ենք ուժեղանալ, զորանալ եւ փայլել։ Ես կարող որ գնացել էինք այդ 50 հոգով վեապարի մոտ, ես բաները շատ անհանգիստ էին, տարբեր կազմակերպություններ կա, չէ, 1981 թվականին վերջը, սրանք շատ անհանգիստ էին, ուրեմն երբ որ ես գնում էի, դռները բացում էին, որ ես անցնեմ, չեմ ուզում բանանեմ, իմ աստվածային իմ շնորհքը չէր, այդ վեապարի մոտ շնոր էին կտել եղբարակցությունը եւ այլն, մի օր կաթողիկոսը ասեց, ես եմ ասել, որ քեզ ոչ ոք չկանգնացնի, մի օր զանգեցին, թե վեապարը ուզում է քեզ տեսնի շտապ, բայց ժամը 6-ից հետո, ասեմ, գնացինք, ասես դուրս գանք մի քիչ դուրս ման գանք, օհո, էսի լուրջ բան է, դուրս եկանք, դուրս ման եկանք, միշտ հիշում եմ, տաք հագնվելներ, ապրիլ ամիսներ, ձեռնոցներ էր դրել, տենց հագել էր, դուրս եկանք, վեհարանի դեմը սենց ասֆալտով տարած կար, ըտե ման էինք գալի, եւ ես առաջի անգամ բարձր պաշտոնյայից լսեցի եկեղեցասիրացի կարևոր լինելը։ Աստված մեզ բաներ էր լսացնում, որովհետև հետո պիտի հուսահատվենք։ Ասես տղա ջան, ձեր գործը Սուրբ գործ է։ Դուք շատ լավ բաներ եք անում։ Ինչ գիտեք, ավելի արեք, թող ես եկեղեցին զորանա։ Բայց դու գալու ես, էլ ես չեմ ընդունելու քեզ։ Ինձ ասել են, որ քեզ չընդունեմ։ Երբ որ 1991 թվականին բոլորովս գնացինք, շատերը ցտեղ կհիշեք, գնացինք վեհարան, ես էս պատմությունը պատմեցի իրը։ Աչքերը թրջվեց, բան շատ էր հուզվել, բայց էության մեջ մի բան կար, որ սա շատ մեծ եկեղեցական պաշտոնյայի կողմից առաջի գնահատականը եղավ եղբարակցության։ Այս ավակ շաբաթվա մեջ մի օր կա, որ այսօր ուզում եմ դրա մասին խոսեմ, դա ավակ հինգշաբթին է։ Ավակ հինգշաբթի գիտեք, հա, առավոտյան պատարակ է, դա Սուրբ հաղորդության հաստատման օրն է։ Պատկերացրեք այս վիճակը։ Վիճակը սենց էր, որ Պետրոսը, որ քիչ առաջ դավանել էր, որ Հիսուսը տիեզերքը ստեղծող Աստվածն է մարմնով հայտնված, հա, այս Հիսուսը շորերը սենց ծալում է, թեշտը վերցնում, որ ոտները լվա, ասում եմ ոնց, ես մտածում եմ, Պետրոսը կարա շատ բան մոռանա, բայց այդ ոտն լվան անհնար է, իր կյանքից ջնջվի, տիեզերքը ստեղծող Աստվածը կռանում է, ոտները լվանում, սրբիչով էլ սրբում, Պետրոսն ասում է, ես ինչ ես անում, չեմ թողել, հիշում եք, ասում եմ, քո գործն է, բայց որ չթողնես, դու ինձնից մաս ու բաժին չունես, լսիր ծանր խոսքը, ես Պետրոսն ասում է, դե որը տենց է, գլուխս է լվա, չէ, ասում է, գլուխ բան պետք չի, լվացված մարդը, լողացած մարդը, դե լողանալ բառն է,
կարիք ունի մենակ ձեռքերը ու ոտքերը լվալու եւ լված նրանց ոտքերը ես մեր տան հարս կար աղբորս կիններ ես հորեղ պարս որ առաջի անգամ եկավ հարսին տեսության ես մեր հարսը գնաց մի հատ աման բերեց որ հորեղբոր ոտքերը լվանա ես ես երեխա էլ է դաս փոքր էի Ատենց էր չէ, ինչ էին ուզում ասեն, ուզում էին ասեն, որ այս տան մեծերին, մեր մեծերի բարեկամներին, մենք խոնար ծառայենք, ծառայի նման ենք կարում, սա էր մեր, այդ ասում են, ազգային արժանապատվություն, հայկական ավանդույթ, սա էր դրա իմաստը, ես չեմ հիշում, ես օրեղբորս ոտները լված, սրբիչով սրբեց, Չոր փող էր տվես սաղ ասմեն իս իչ մեծ գումարը, յանի են էլ իրա կողմից իչոր շնուրակալության բան էլ արե։ Հարցի իրությունը մի քիչ ուրիշ տեղա, մեր հարցը նրանում ա, Հիսուսը ուրիշ մի հատ բան ասում, ասմա դուք տեսակ հա ես ինչ արեցի, դուք էլ իրար այդպես արեք։ Մեր եղբարակցության մեջ շատ ընդունված ա, որ Սատկին բոլորս հաղորդություն վերցնենք, ճիշտ է, եթե չենք կարում տարբեր բաներով, պատճառներով, գոնե Սատկը հաջորդ կիրակին ենք, չէ վերցնում, բայց հինգշաբթի, ավակ հինգշաբթի հաղորդության խորհրդի հաստատման օրը մենք բոլորս հաղորդությանը մասնակից ենք լինում, որպեսի չմոռանանք այդ բանը, որ Հիսուսն ասեց. Եթե քո ոտքերը չլվան, դու ինձնից բաժինչում ես։ Հետո էլ ասմա, տեսակ, հա, տեսակ ինչ արեցի, ասմա Հիսուսը, դուք էլ իրար արեք։ Մենք փոխանակ իրար ոտքեր լվալու, իրար բամբասելով, իրար չարախոսելով, քահանաների մասին, եկեղեցականների մասին չարախոսելով մանենք գալի եւ տկարացնում, թուլացնում ենք եկեղեցու հիմքերը։ Տերը մեզ ես բաների համար էր ապաշխարելու շնորհ պարգևի։ Ուրեմն ես շատ կարևոր մի էական նշանակություն ունեցող բան էր Հիսուսի մեր ոտքերը կամ առաքյալների ոտքերը լվանալը։ Ընդհանրապես եկեղեցու մեջ, եկեղեցական հայրերի մեջ ընդունված էր մուտքը, Երուսաղեմ դեռ շուտվանից էին սկսում, ահագին, բայց եկեղեցին հաշվում ա 21 գլխից կարդում ա, որ մեզ օրինակը լի մի քիչ կարդանք։ Երբ մոտեսան Երուսաղեմին եկան Բեթփագե դեպի Ձիթենյաս լեռը, այն ժամանակ Հիսուսն իր աշակերտներից երկուսին ուղարկեց ասելով. «Գնացեք ձեր դիմացի գյուղը, անմիջապես այնտեղ կապած մի էժ կգտնեք»։ Քուրակի հետ, արձակեք ու բերեք ինձ մոտ, եթե մեկը ձեզ որևէ բան ասի, ասացեք, թե տիրոջը պետք են, և իսկույն կուղարկվի։ Այս ամենը եղավ, որպեսի կատարվի Մարգարեի խոսքը, որ ասում է, ասացեք Սիոնի աղջկան, ահա քո թագավորը քեզ մոտ է գալիս, հեզե և էշի ու էշի քուրակի վրա նստած։ Աշակերտները գնացին և ինչպես Հիսուսը պատվիրել էր իրենց արեցին, բերեցին էշն ու քուրակը, դրանց վրա գցեցին իրենց հանդերձները և նրան նստեցրին վրան։ Եվ խիստ մեծ բազմություն իրենց հանդերձները ճանապարհին փռեցին, ոմանք էլ ծառերից ճյուղեր էին կտրում և սփռում ճանապարհին։ Եվ առջևից ու հետևից գնացող բազմությունը աղաղակում էր և ասում, ով Սաննա Դավթի որդուն, Օրհնյալ է տիրոջ անունով եկողը, ով Սաննա բարձունքներում։ Երբ նա մտավ Երուսաղեմ, ամբողջ խաղակը դղրդաց և ասում էին, ով է սա։ Շատ տարօրինակ է այդ ով է սա պատմության շարունակությունը, ով է սա։ Ինչ են ասում, սխալ պատասխան, լտես ինչ ասում, ժողովուրդը ասում էր, Սա Հիսուս Մարգարեն է Գալիլեայի Նազարեթից։ Ուրեմն Մարգարեներին ուղարկողին մենք Մարգարե ենք անվանում։ Ինչ ծանր բան է։
Եվ Հիսուսի ընդունելությունը Երուսաղեմում, երբ որ ամբողջ քաղաքը դղրդաց, էությունը սա էր որպես Աստծո պատվիրակ, որպես Մեսիա, որպես մարմնացյալ Աստծո հայտնություն էին ընդունում, բայց մեկնությունը սխալ էր։ Այդպես էլ մենք պիտի հաշվի առնենք, թե եկեղեցին առաջի անգամ մեզ երբ է տալիս հաղորդություն։ Մկրտության ժամանակ, երբ որ երեք մասից է բաղկացած մկրտությունը, առաջինը մեզ, որ մկրտությունն է, որ կատարվում է ջրով, քահանան եկեղեցու կողմից հայտարարություն անում. Դու Աստծո ժառանգ ես։ Մարդը կանգնած, ոչ մի բան չի արել, հավատքով, իր ծնողների հավատքով, կամ ընկերների, կամ իր հավատքով եկել է մկրտվելու, և քահանան մարդկանց միջից հայտարարում է. Դու Աստծո ժառանգակիցն ես, դու Քրիստոսի ժառանգակիցն ես, Աստծո ժառանգն ես Քրիստոսը։ Երկրորդ մասը, հիշում եք, Մերոն են, չե՞ք ասում, կոչվում է դրոշմի խորուրդ։ Մի քանի տեղեր կա համապատասխան կսում են բան, երբ որ կսում վերջացնում, այն ինչ ասում, ողջույնք ես, դու Աստծո օծյալն ես, ոչ, մարդը օծվել է, Սուրբ Հոգու տաճարը, և այդ մարդն է, որ երրորդ մասին է արժանանում, քահանան մոտեցնում է հաղորդությունը, և հաղորդություն է տալիս, հացը թաթախած գինու մեջ, դնում է նորոգ մկրտյալի, նորոգ դրոշմ ընդունացի մարմնի բերանին և ասում է մարմին և արյուն Հիսուսի Քրիստոսի։ Հլը ես ժողովրդի սխալը, հիմա մենք մի քիչ էլ առաջ գնանք։ Եվ Հիսուսը մտավ Աստծո տաճարը, այնտեղից դուրս հանեց նրանք, ովքեր տաճարում վաճառում և գնում էին, և փոխողների սեղանները, աղավնի վաճառողների աթոռները շուռ տվեց, և ասաց նրանց, գրված է իմ տունը աղոթքի տուն պիտի կոչվի, իսկ դուք ավազակների որջ եք դարձրել, և տաճարի մեջ կույրեր ու կաղեր մոտեցան, նրան ու նա բժշկեց նրանց։ Բայց ինչ-որ մարդ էր եկել է տաճար, մարդկանց է բժշկում, մարդիկ ինչքան ջղայնանում են, ոչ ես բան, արա ուրախացեք էլի, մարդը հիվանդ է, լավացել է, ինչի չենք կարողանում ուրախանանք։ Երբ գլխավոր քահանաները ու դպիրները տեսան նրա արած հրաշքները և մանուկներին, որ տաճարի մեջ աղաղակում էին, ասում Օսաննա Դավթի որդուն, զայրացան և ասացին նրան, լսում ես դրանք ինչ են ասում, ուրեմն ես տաճարի գլխավորները տեսնում են որոշ փոփոխություն, այս փոփոխությունը սա էր, որ մարդիկ խանդավառված էին Քրիստոսով, և նրանց պետք էր որպեսի ազդեին այդ բանի վրա, ասում են չես տենում, այդ ինչ ամոթ բան է, ասում են դու Աստված ես մարմնով հայտնված, այսա, մենք շրջապատված ենք մարդկանցով, որոնց մի մասը կարող է արգելեն, խանգարեն մեզ Քրիստոսը ճանաչելու։ Եվ ես Հիսուսն ինչ է ասում, ասում է, դուք չեք պատկերացնում, թե ինչ է կատարվում, եթե դուք դրանց լրացնեք, քարերը կարող են աղաղակել, այդ աղաղակը պիտի դուրս գա։ Մենք շրջապատված ենք երբեմն մարդկանցով, ովքեր մեր այդ հավատքի թռիչքը ուզում են կասեցնեն, թույլ չտան, որ մենք հավատքով քայլենք, և սա շատ բարդ վիճակ է ստեղծում մեր համար։ Հաջորդը, սա էր, որ այս յուղը, որ Սուրբ Հոգու մենք կնքված ենք, այս գաղափարը, եթե որևէ մեկի մեջ չկա, դուք նրան կանգնացրեք, թող աղոթք արի, ծունկեք, եկեք թող աղոթք անի, Տեր Հիսուս Քրիստոս իմ բոլոր մեղքերը ներես, հենց հիմա գաս ու իմ մեջ ապրես, և մի փոքր աղոթք արեք, և թող Աստծո հոգին նրան այցելի, նրա ապրած կյանքը,
Քրիստոնեությունը դատարկ եւ փուչ պիտի լինի, եթե ինքը չի վստահում, որ Սուրբ Հոգին նրա մեջ բնակվում է։ Տերը մեզ անկեղծ սրտով Քրիստոսին հավատալու եւ այդպես քայլելու շնորհ պարգևի։ Հաջորդը, որ ուզում էի ասեի, սա հացի հարցն է։ Միշտ եկեղեցին հավատացել է, որ այդ հացն ու գինին Հիսուսի մարմինն ու արյունն են։ Ոնց է եղել, որ մարդիկ ասում են, երբ դարավ մարմինն ու արյունը, ես էլ ասում եմ, դա ավել չգիտեմ, չեմ էլ ուզում իմանամ, ուրիշ գործում ես։ Երբ որ մենք պատարագի ժամանակ հավատում ենք, որ Քրիստոսը այնտեղ ներկա է, եւ իր ներկայության մեջ քահանան բարձրացնում է հացը եւ ասում է, սա Քրիստոսի մարմինն է։ Բարձրացնում է այդ գինու թասը, հիշում եք, որ սկի ենք ասում, հատուկ թաս, առանձնացրած մնացածից, եւ ասում է, սա Հիսուսի արյունն է։ Սա նաև նոր ուխտի արյուն է, ոչ թե հասարակ մի արյուն, այլ ուխտը կնքելու եւ հաստատելու մի արյուն է։ Երբ որ ես տկար ու թույլ հավատացալ, բայց գիտեմ, որ կնքված եմ Աստծո Սուրբ Հոգիով, երբ որ խոնարհաբար մոտենում եմ այդ խորհրդին, ես հավատում եմ, որ իմ մեջ հայտնվում է ուրիշի կյանքը, Քրիստոսի կյանքը։ Ուրիշի կյանքը սկսում է ոչ թե ի հայտ գալ իմ մեջ, այլ հետագայում իմ միջոցով կարող է հորդել եւ շատ շատերին մոտեցնել Աստծո փառքին։ Ուրեմն այս հաղորդությունը շատ կարևոր էր, այնքան կարևոր էր, որ եկեղեցին առաջի դարերում ամեն օր հաղորդություն էին վերցնում։ Հետագայում սարկավակները ոչ թե ճաշի սեղանները բաժանողներ էին, այլ հաղորդություն տվողներ էին եկեղեցու մեջ։ Հետագայում սրանցից մի մասը առաքյալները քահանաներ ձեռնադրեցին, որպեսի կարողանան 3000 հոգու ոստի հաղորդություն տային։ Հետո մի քանի շաբաթ հետո նրանք դարձան 5000, այդ 12 հոգին ոստի 5000-ը բաժանեք 10-ի, անում է մոտ 500 հոգու ոստի հաղորդը, ժամեր, օրեր կարող էր տևել։ Այսինքն կային մարդիկ, ովքեր այդ հաղորդությունը նրանց փոխանցում էին, առաքյալների օրհնած հացն ու գինին նրանց փոխանցում էին։ Ինչն է այստեղ էականը Սուրբ Պատարագի ժամանակ, որ առաջինը մենք տեսնում ենք մարդիկ, երբ որ այս քննադատությունը թող մեր վրա հնչի, ոչ թե մնացածների, հենց հաղորդությունը վերցնում են, եկեղեցուց գնում են, վերա կարևոր աղոտ կա, դե որ չեն անում, առաջին պիտի գոհանանք տիրոջից այդ Սուրբ հաղորդության համար, որ եկեղեցին հաղորդությունից հետո է անում։ Ես կաթոլիկ եկեղեցում մի անգամ եմ հաղորդություն ստացել, կամ երկու, չգիտեմ, մեկը այդ Մեջուգորյում էր, որտեղ մինչև հիմա գիտեք, հա, ամեն օր աստվածածին երևում է, ուղղակի երևում է, իսկ մտա այդ եկեղեցին, դիսա նկար չկա, դե ծովրական մեր ծիսական եկեղեցներում նկար է, նա մեկին ասես, խի նկար չկա, ասում է, նկարը Պեչի ստեղ, աստվածամայրն երևում է, այ քեզ ասի բան, եկեղեցի, ուրեմն փոքր գյուղ է, շատ փոքր, Մեջուգորյե, Բոսնիա Հերցեգովինայում, հսկա եկեղեցի, բոլորն ասել են, այ մարդ, այս փոքր գյուղում, այս մեծ եկեղեցին սարքել են, որ ինչ լինի։ Երբ որ ես գնացի, արդեն այս եկեղեցի, որ ես գնում, այս աջ ու ձախ կողմերում ամեն մեկում 1000-1500 աթոռ էին դրած, որ մարդիկ տեղանեն դուրսում։ Ինքան մարդ էր հավաքվում կիրակի օրվա պատարագին, որ տեղ չկար նստելու։ Այսինքն ինչ է եղել, մենք մի հետաքրքիր բան ես այդպես տեսա, ես մտածում էի մերոնց նման, թե մենք գնանք հաղորդություն վերցնենք, ասեցին ամեն, դե գիտեին, տարբեր տեղերից են եկել, տարբեր սովորություններով եկեղեցիներից,
Ասին ամեն մեկդ մնացեք ձեր տեղը, մենք հաղորդություն կտանք։ Ուրեմն ասենց մի երևի 8-10 շարք էր, քահանաներն եկան, հերթով հաղորդություն տվեցին։ Ինչն էր հետաքրքիր, որ այս հաղորդության ժամանակ դու հաղորդ ես ելնում Աստծո։ Եվ ոչ միայն Աստծո, ընդունում ես նաև երկինք գնացած հին ու նոր սրբերի բարեխոսությունը։ Մասնավոր առաջի հերթին Աստվածամոր բարեխոսությունը։ Սա շատ կարևոր մի բան է։ Ուրեմն, երբ որ ես խնդրում եմ, որպեսի 5-7-ի օրը մենք բոլորս սուրբ հաղորդությանը մասնակցենք, որովհետև տարվա մեջ այդ մի օրն է, որ եկեղեցին որոշել է որպես հաղորդության խորհրդի հաստատում, և մենք մոտենում ենք։ Այս մի քանի օրերը մենք առաջարկում ենք, որպեսի մենք դարձյալ քննության ենթարկենք մեր անձը։ Արդյոք մենք հավատքի մեջ ենք, արդյոք ճիշտ ընթացք ունի մեր կյանքը հավատքի, արդյոք կան մարդիկ, որ մենք չենք ներել։ Այն օրը Չարենցավանում ասեցի, այլ ձեզ խնդրում եմ, ներել, մի մտածեք, որ ես նրա արածը արդարացնում եմ, հեչել չեմ արդարացնում, վատ բան արել։ Ուզում ես գնա լուսին, ուզում ես լուսնից հետ արի, ուզում ես գնա իմ ու Լևոնի նման Մոսկվա, Մոսկվայից թռի Եկատերինբուրգ, ինչ կապ չունի, լավը լավը, վատը վատը, չի փոխվի։ Ես Աստված ինձ ասում է, դուք ներեք, դուք դատաստանը դատելը, նրան քննադատելը հանձնեք Աստծո սորությանը, մի մասնակցեք այլևս նրան դատելուն։ Տերը մեզ ողջամիտ հավատքով Քրիստոսին մոտենալու շնորհ պարգևի։ Ես հավատացած եմ, որ այս բարդ իրավիճակների մեջ, որ ավակ շաբաթում կատարվում է, երբ որ Սուրբ Հոգին իջավ առաքյալների վրա, սրանք չէին ուզում, տեղյակ եք թե չէ, պատմությունը սենց է, որ չեն թույլ տվել, որ ավետարանը գրվի։ Ասել են, բա մենք խիչ ենք գրել, մեզ ով ասել, Սուրբ Հոգին մեր մեջից խոսել է։ Հետո եկեղեցին տեսավ, որ սուտ-սուտ ավետարաններ էին հայտնվում։ Ես կարդացել եմ Թովմասի ավետարանը, Պետրոսի ավետարանը, ինքան ախմախ բաներ եմ էչը գրած, հավատացնում եմ ձեզ, լավ բաներ էլ կան, բայց վատ բաներ էլ կան, չի կարելի։ Եվ ես առաքյալները վախեցան, երբ որ սկսեցին ավետարանը գրել, ամաչում էին գրեն Պետրոսի ուրացումները, Պետրոսը ինքը հրամայել է, ասել է գրեք, որ ես ուրացել եմ, ինչի համար, որպեսի ժողովուրդը միշտ տեսնի, որ մեծ ուրացությունը, 3 տարի Քրիստոսի կողքը կանգնած մարդիկ ուրացել են Հիսուսին, մեր մեղքերն էլ Աստված կների։ Հավատացնում եմ ձեզ, Հուդայի մեղքն էլ Աստված կներ էր, ոտև բայց ինքը մենակ զղջում ապրեց, ոչ թե ապաշխարություն։ Գնար Հիսուսին, ընկներ ոտները, ասեր ինչ կլնի, ների էլի, ախտմախ բան եմ արել։ Հիշում եք, ինչ էին ասում Հուդային ավակ քահանաները, ասում են, այդ փողը խես բեր, այդ փողին մենք ձեռք չենք տա, պիղծ փողը, հիշում եք, դա արյան գինը, հիշում եք, գանձանակն էլ չդրեցին, հապա վերցրեցին այդ դավաճանության փողով, ինչ արին, բրուտի արտը առան, որտեղից կավ էին հանում, հա, ամանների համար սարքելու կավ, և այդտեղ անծանոթ մարդկանց գերեզման սարքեցին, տարանընդե էին թաղում մարդկանց, չգիտեմ տեղյակ եք թե չէ, Երևանում բոլոր գերեզմանատներում անծանոթ մարդկանց, անուն չունեցող մարդկանց ահագին գերեզմաններ կա, որոնք մահացել են, նրանց հիմա նկարում են, արխիվավորում և թաղում են, չգիտեն ով է։ Եվ այդ շատ կարևոր մի բան է սա, որ մենք այս ապաշխարելուց առաջ Սուրբ Հոգին մեզ մեղքերը հիշացնում, չպահենք մեր սրտի մեջ, անկեղծ մեղագանք, նույնիսկ մեղքեր, որ մենք մի քանի անգամ մեղայինք եկել, հիչ ամոթ չի, մի անգամ էլ մեղակ ասեմ, և պիտի հավատամ, որ Հիսուս Քրիստոսի արյունը սրբում է մեզ ամեն մեղքից։
Հիսուսի փառահեղ մուտքը Երուսաղեմ մի ուրիշ խորուրդ է լունի։ Հիսուսի փառահեղ մուտքը մեր մեջ։ Ասում է ամբողջ Երուսաղեմը դղրդած։ Հիշում եք ինչ ա գրած Հիսուսի ծննդի մասին։ Երբ որ այս երեք թագավորները կամ մոգերը եկան Երուսաղեմ, ասեցին, մենք տեսել ենք Աստղը Հիսուսի ծննդյան, ուր ա, Հիսուսը որտեղ ա ծնվել, էլ չենք տեսնում, մեզ ասեք գնանք։ Ամբողջ Երուսաղեմը խառնվեց իրար, ինչի համար, որտեղ բոլորը գիտեին ժամանակները լրացել ա Հիսուսը պիտի ծնվի։ Հիշում եք, երբ որ Անդրեասը եկավ, ասեց, գտանք Մեսիան, հիշում եք, գտանք, ուրեմն էին գալի, գիտեին, որ այս քանի օրը պիտի հայտնվի, գիտեին, որ այդ ծնունդը երբ ա եղել, երբ որ Երուսաղեմը դղրդացել ա, շարժվել ա, բայց ինչները տեղ շատ վատը ու ամոթալին, Երուսաղեմից ոչ մեկը չգնաց, ասի ես էլ գնամ Բեթլեհեմ, Հիսուսն ա ծնվել, այս օտար մարդիկ, այս օտար թագավորները եկել են Իսրայելի հույսին ողջունելու, իսկ մենք ըստեն նստած մենակ խոսում ենք ու բամբասում, Տերը թող մեզ ողորմի, այս զատիկի արած մեր հսկա քայլի էությունը սա է, որ մենք անկեղծ սրտով գնանք Հիսուսին, գնանք եւ ասենք, դու խոստմանը համաձայն, Մեսիական խոստմանը համաձայն, դու մեզ յուղ ես տվել, դու մեզ առատությամբ յուղ ես տվել, որ զվարթնացնում ա մեր երեսը։ Չգիտեմ, մկրտության ժամանակ ուշադրություն դարձրել եք երեխեքին, լացմ են, բան են անում, ես են անում, հետո յուղ են կսում, էլի են լացմ, ինձ այդ հաղորդությունը կպցնում ա այս երեխեքին, Սոնց նայում ես դեմքը ոնց որ թագավորի զավակ են, Աստծո զավակ են դառնում, և նրանց երեսը գեղեցիկ փայլ ա ձեռք բերում, սա շատ կարևոր բան ա։ Գինին ասում ա հետաքրքիր կերակուր ա խմելը, ես Ֆրանսիա քիչ եմ մնացել, բայց հետաքրքիր սովորություն էր, որ ջուր էին խմում, ծարավ, աշխատում են ջուր չխմեն, վախենում են երևի, մի քիչ գինի են խառնում, հիմա, այդ վանի ժամանակ էլ ա եղել, առաքյալների ժամանակ, վախենում են այդ ջուրը միկրոբներով ա, ես մեր նման օրհնյալ ջուր ամեն տեղ չկա, ու մենք շատ դժգոհ ենք, Աստված թող մեզ էլ ների, ուրեմն ես շատ հետաքրքիր ա ես գինին, սիրտը ուրախացնում ա, չի ասում հարբեք, մի գինովնակ գինով մի հարբեք, հայերեն ասած համը մի հանեք, էլի չի սարկած, որ դուք խմեք անշնոր քայլեր անեք, սխալ ընթացքը ձեռք բերեք, նախանձեք, իրար սկսեք բամբասել, հայ հոյել և տգեղ շարժումներ անել, այդ գինին Քրիստոսի կյանքն ա, հիշում եք այդ բանի մեջ Կանայում ինչ եղավ, ասեց, ոնց թե գինի չունեն, և Աստվածամայրը դե մի հատ պատգամ ա տալի սպասավորներին, ասում ա ուշադիր եղեք, ձեզ ինչ ասի արեք, սա շատ մեծ պատգամ ա, մենք չենք կարող համարձակ մոտենալ Քրիստոսին, Աստծո եկեղեցու անդամ դառնալ, անդամությունը մեր մեջ հաստատել, մեր կյանքով հաստատել, եթե մենք չանենք այն բաները, ինչ որ Հիսուս պատվիրում ա, և Աստվածամոր պատվերը նույնն ա, ինչ որ ձեզ հրամայի արեք, գինի չունեն, Հիսուսն ասում ա, այդ կարասները, որ դատար կա, ջրով լցրեք, եթե Աստվածամոր հրահանգը չլներ, սրանք կանեին կասեին, այմար գինի չունեն, ինչ ջուր տանում ես ընդեի, ինչ, այսինքն պրծավ, ինչ ասի արեք, մենք չգիտենք դրանք ինչի համար են, բայց հացը ավելի հետաքրքիր բանը ասում, հացը ամրապնդում ա, ամրացնում ա մարդու սիրտը, դժբախտաբար ես հիմա մի հատ եղբարակցության բանով գիրք ենք պատրաստում, մարդկային մարմինը կոչվում վերնագիրը,
Ատե գրածա, որ հացը շատ կարևոր է, բայց մի հատ էլ է բան գրած։ Ասմա ոչ թե թեփը գեղեվը հանած հացը, այլ իսկական հացը, որ այսօր գիտեք, դժվար է ճարել, շատ դժվար է հաց ճարել։ Ես մի օր մեկին ասեց, հացի ուստա էր էլի, վարպետ էր, ասի, բայց եգիպտացորենի հացն էլ է լավ, ասեց, երևի չգիտես ինչ է նշանակում եգիպտացորենի հացը, ինչը, ու մետ եգիպտացորենի ցողուններն էլ են աղում, այսինքն մեջը կարող է եգիպտացորենը լի մի քանի հատ, այսինքն շատ դժվար է այսօր հաց ճարելը, բայց իսկական հացը, որ ջրաղացում աղացել են մեր նախնիները հաղորդություն են ստացել, ուղակի սիրտը ամրացնում է։ Հայերեն թարգմանեմ, տեսեք ինչ է նշանակում սիրտը ամրացնել։ Ձեզ հաստատակամ է դարձնում Աստծո պատվիրանները կատարելը։ Օրինակ ասում ենք, սրտով հավատաս, վերանով խոստովանես։ Ինչա, սրտով հավատալը նշանակում է, սա դատարկ մտային մի հատ հավատք չի, ես էլ եմ հավատում, լսել եք, մարդիկ սա հավատում են, բայց ախմախ բաներ անում։ Սրտի հավատքը նշանակում է փոփոխված, վերափոխված, վերակերտված մի կյանքի հավատ։ Տերը մեզ այդպես ընդանալու շնորհ պարգևի։ Եվ այս երեք օրհնությունները, որ եկեղեցին կարդում է բանի ժամանակ, ավակ շաբաթվա ժամանակ, թող մեզ կյանք ողորմություն, օրհնություն դառնա, թող մեր սիրտը զվարճանա, մեր երեսը փայլի, մեր սիրտը ամրանա, ամեն։ Այսօր բացառության կարգով ես մի բան եմ ուզում ասեմ ձեզ, խնդրում եմ ձեզ, ուշադրություն դարձրեք հայր մեր աղոթքի ամենավերջից հետո սկսող բանը։ Ասում են ների մեր պարտքերը, ինչ է պարտքը, կներեք էլի, պարտքը մենակ մեղքը չի, օրինակ ես Լևոնին 1000 դրամ եմ պարտք, պտի տամ, ես խոստացել էի գնալ, չեմ գնացել, պարտքը, պարտականությունների թերացումը պարտքը, եկեղեցի չգնալու մեջ թերությանը, թերանալը պարտքը, ասում են ես այս պարտքերս խնդրում եմ, որ դու ներես, ճիշտ ներես նենց, ոնց որ ես ներում եմ ուրիշներին, ուրը մարդիկ քեզ կարան ասեն, այսօր կգամ ձեր տուն ժամը 12-ին, ժամը գիշերվա, ութը նա հել է չկա, իննանց քեզ զանգում են, ասում են կա ներես էլի, զբաղված էի չկա, լավ է, լավ է, թերացում է, պարտքը, բայց ես պիներ եմ։ Հետո, երբ որ հայրմերը աղոթքը ավարտում է Հիսուսը, ինչ ասում, գիտեք, ասում են նայեք, հա, ես նորից եմ ասում, եթե դուք մարդկանց չներեք իրենց մեղքերը, ձեր երկնավոր հայրն էլ ձեզ չի ներելու ձեր մեղքերը։ Պարզ, սրանից պարզ ինչ կա, ոչ մի բան, հասկանալի շարադրում է, երկրորդ անգամ կրկնում է, որ մենք չասենք հանգարց, կարող է Հիսուսը այնքան էլ լավ չէր պատկերացնում, որ մեզ ասում էր ներել, ոնց ներեմ, դրա ինչը ներեմ, դու ների, դու հաշիվներդ Աստծո հետ փակի։ Ես մի օր ստե տաքսիով գնում էի, մի հատ մարդ այդ վարորդը ստե քարոզի տեղից էի գնում, ասեց ախպեր, ինձ ասել են դու լավ մարդ ես, ոչինչ էլի, ասեց ես միլիցա եմ, թոշակի գնացած միլիցա եմ, հիմա էլ տաքսի եմ քշում, քեզ մի հատ գաղտնիք ասեմ, ասա, ասեց վարիանտ չկա, որ կաշառք տան, պետությունը չի մանա, ասեք ոնց վարիանտ չկա, եթե մի հատ մարդ գալիս այս փողա տալի, ես դնում եմ չէ, ասում եմ այդպես չի, լրիվ գիտեն ով քանի կոպեկա վերցնում ինչի համար, վերջը։ Մա ես
այսքան գորգորում են, որ կաշառակերներին բռնել են, մեկ էլ լսում ես նախարարի տեղակալը կաշառքա վերցրել։ Արա, ես երրորդ մասի հասարակ մի հատ տղա եմ, ես գիտեմ, որ քեզ բռնելու են, բա դու չգիտեիր, այսինքն ինքան այն մկները հիշեցի, մկներին գիտեք, հա, բանը դնում են, ինչ է, ինքը գնում, ինքը գիտի, որ այն մեկը գնաց էլ չկա, այն մեկը գնաց էլ չկա, ինքն էլ է գնում։ Մեր ազգը կարիք ունի աղոթքի, այսքան խեմ պատմում, մարդիկ կանգնում, մեզ գիտես ինչ են ասում, ասում ոնց կարան առանց կաշառքի ապրեն, ոնց է, օդա, թթվածինա, հացա, յուղա, գինիա, այդ ի՞նչ է այդ կաշառքը։ Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, որ Աստված մի հատ էլ եղեռն թույլ տա, մենք ասենք, Աստված ջան, դու ճշմարիտ ես, դու արդար ես, դու սուրբ ես, մեղա Աստծո։ Մենք ես ավակ շաբաթ զատիկին աղոթքների նյութ անենք, որ Տեր Աստված, դու խնայիմ ես, դու ողորմիմ ես, դու ես հիմար-հիմար հայհոյանքներ ես կառավարության պետության հանդեպ, ինչ կլնի դուների, դուների։ Ես մի հատ բան էլ ասեմ, քաղաքական ու ավարտեմ, ես մի քանի ամիս առաջ ասեմ, ես Նիկոլեսովա դարը գնաց է խաշատում, արա խաշ մենք չեմ հավատում, որ մենք այնց հարուստ ենք, երբ եմ ոսկոր մոսկոր լացնում չեմ ալ եպվ, ա խաշ ենք ուտում, ինչ կատ է, գնացել է ճաշանում խաշակեր է, այսին հանցագործ մի հատ մարդա, որ 2 միլիոն փող ա ստանում ամիսը, ես մտածում եմ, Էդրանից առաջվանները խաշ էլ չէին ուտում, որպես հետամնաց գերակուր, գնում էին Նյու Յորք, Դուբայ, չեմ մանում ճաշեր էին ուտում, չէ, բախի չէ էիք խոսում, առաջախքատներն էին, գողերից խոսան, իրաց կսպանեն, ես այսօր մեր ժողովրդի հայլին, ես ախմախ-ախմախ նյութեր տպողները մեր ժողովրդի հայլին են, մենք ես բամբասանքից վեր պտի կանգնենք, ես չգիտեմ ես կառավարությունը, ոչ մեկին ծանոթ չեմ, ձեզ ասեմ, բայց մի բան գիտեմ, սրանց բերանից դուս եկած խոսքը, մենք պտի օրենքը պահենք, արդարության, ճշմարտության հետևից ընկնենք, ու քրիստոնյան ես կարան լսի քննադատի, մեղա Աստծո, ես սրա համար է պտի աղոթք անենք, մենք պտի կանգնենք, ես մարդկանց փոխենք, աղոթքով խնդրենք, որ Տերը իր բարկությունով մեզ չայցելի, հապա իր ողորմությամբ պայցելի, որտև տիրոջ մոտ ողորմություն շատ կա, Աստծո ողորմությունը, օրհնությունը մեր բոլորի հետ լինի, բոլորից ցանկանում եմ, որ 5-7 օրը անկեղծ սրտով մոտենանք Սուրբ հաղորդությանը, շաբաթել կամ կիրակել Սուրբ հաղորդությունը, զատկական ուրախությունը, գինի առատությամբ թող լցվի մեր մեջ, հացի ուրախությունը մեզ տա, մեր սրտերը ամրանա, որպեսի Քրիստոսին փառաբանող զավակներ լինենք, ամեն։